Սա մարդիկ են, որոնք եկել են մեկ նպատակով՝ սոցիալական ռևանշի, այսինքն փողոցում չելնել, այլ ունենալ իշխանություն, ստանալ այդ պարգևավճարները, իսկ ոմանք նույնիսկ դրա կարիքը չունեն, այդ պարգևավճարների, եւ իրենք փոխարինել են նախկին էլիտան։ Մի կողմ դնենք նախկին էլիտան իրենց ինչ էր ներկայացնում կառավարող, մենք բոլորս գիտենք, որովհետեւ եթե իրենք այդպեսին չլինեին, այս տեղի չէր ունենա այն, ինչ որ տեղի է ունեցել 18 թվականին։ Բայց այս մարդիկ իրենք վերափոխող չեն, ստեղծող չեն։ Իսկ անկեղծության մասին լավագույն դրսևորումը այս գործող վարչապետն էր, երբ որ ինքը տվյալներ էր տարածում հատուկ ծառայություններից ստացած, ով ում հետ է քնում, ով ում քեռակինն է, ով ինչն է եւ այլն, ինչ որ թղթեր են տանում, ով ԿԳԲ-ի լրտես է եղել, ինչ որ բան է ստորագրել, ճիշտ է սխալ, դա էական չի։ Եվ հետո, երբ որ իրան հարցնում են, ասում է, ես հոգևորականների մասին որ նման բաներ է տարածում, ասում է, ես մարդկանց անձնական կյանքը չեմ մտնում։ Այս սա այդ իրենց անկեղծության դասական օրինակն է։